Բարև ձեզ, իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք քրիստոնեական արժեհամակարգի եւ ավանդական ընտանիքի պաշտպանության նախաձեռնության համակարգող պայստազորի գնդապետ Հայկ Նահապետյանին։ Շնորհակալություն պարոն Նահապետյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Նահապետյան, թերևս այս շաբաթ բազմաթիվ իրադարձություններ կան նաեւ աշխարհակաղակական առումով, որոնք տեղի են ունենալու Հայաստանում, նկատի ունեմ ԵԱՏՄ գագաթնաժողովը, սակայն անցած շաբաթ դեռևս շարունակում էր քննարկումները Նիկոլ Փաշինյանի ամերիկյան այցի հետ կապված, որոնց մի քանի շեշտադրումներին ուզում եմ նախանդրադառնանք, դուք ինչ կասեք, ինչ արդյունքներով վերադարձավ Նիկոլ Փաշինյանը Միացյալ Նահանգներից հանդիպումների եւ ելույթների առումով։ Կարծում եմ արդյունք չի եղել, հետևանք են եղել, արդյունքը դրական իմաստով հասկացվում, նախ ինչպես դիմավորեցին, ով դիմավորեց, ինչ մակարդակի հանդիպումներ ունեցան, դա ինքնին ցուցիչ է։ Այն, որ միլիոնանոց հոց հայաշատ բնակչությունում այդ հայության բավականին շատ փոքր զանգվածներ, իր հետ հանդիպանը, դա ինքնին ցուցիչ է, այսինքն չկան են նախկին էյֆորիան, որտեղ ասենք մինչև 50-60-100 հազար մարդ կարող էր գալ, ուղղակի տեսնել ճակերտներում, այսպես ասենք, փրկչի։ Ինչպես ասենք մի ժամանակ ցավոք Հայաստանի մեր բնակության մի մասն էր այդպես գնահատում։ Երկրորդ Կալիֆոռնիայի փոխնահանգապետ, այսինքն մեծ հաշվով հանդիպել են իր հետ մարդիկ, որոնք հայկական համայնքի շահառուներ են, որտեղ ընտրությունները 2020-ի նոյեմբերին եւ հայության ձայնը որոշակի առումով նաեւ էական է ընտրությունների եւ նահանգային իշխանությունների եւ նախագահական ընտրությունների համար։ Եվ վերջապես ամենակարևորը, որ ինքը պաշտոնապես, այսպես ասենք, շատ ջերմ հանդիպման, ջերմ զրույցի ականատես եղավ, նաև այսօր Միացյալ Նահանգների նախագահի թիվ 1 հակառակորդ համարվող Ադամ Շիֆը, մարդ, որը պարբերաբար երկրի նախագահին մեղադրում է ռուսներին ծախվածության մեջ, ռուսական հատուկ ծառայությունների հանձնարարականների կատարելու մեջ, ճիշտ է, թեև ինքը, այսպես ասենք, Միացյալ Նահանգներում իր վրա դրված է հայամետ քաղաքականություն իրականացնելը, այդպես դերաբաժանում է, էլի ոչ թե այդպես ինքը իր խորքային էությամբ հայացել, ուղղակի այդ դերը իրան է տրվել, բայց այնուամենայնիվ ինքը այդտեղ ներկայացնում է որպես դեմոկրատական կուսակցության անդամ ղեկավարներից եւ այդ հանդիպումը զրույցը նկարվել է եւ այլն Փաշինյանի հետ, դա կարծես թե ձեռնոց է նետվում երկրի նախագահին։ Իդեպ հիշեցնեմ ձեզ, որ նույն Նիկոլ Փաշինյանը Մոսկվա մեկ պաշտոնական այցի ժամանակ հանդիպել էր նաև ընդդիմության ներկայացուցիչների, նրանց թիվ 1, այսպես ասենք, ռադիոկայանը հասցածով Էխո Մոսկվի ղեկավարների հետ։ Դե եթե իշխանությունները չեն ընդունում պաշտոնական այցով գտնվող անձին, կընդունի ընդդիմությունը։ Այն ինչ որ եղավ Միացյալ Նահանգներում, այսինքն իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանին Միացյալ Նահանգների իշխանությունները դեղին քարտույց տվեցին կարմիր ֆոնի շրջանակի վրա, ինչու, որովհետև այն պարտավորությունները, որով իրեն բերել են իշխանության Հայաստանին, այսպես կոչված հեղափոխության իրական պետական հեղաշրջման հետևանքով, ինքը որևիցե ձևով արդյունավետ չի կարողանում իրականացնել։ Դա վերաբերում է առաջնորդին եւ Արցախի հարցին, դա վերաբերում է Եվրամիության կողմից ուրեմն մի շարք օրենքների, միջազգային կոնվենցիաների, որտեղ կան ակնհայտ դիմադրություն, դա վերաբերում է հայ-ռուսական հարաբերությունների առավել արմատական վատթարացմանը, որը որ այդպես չի, եւ ուստիև իրեն մեղմ ասած ցույց են տվել իր տեղը։ Պարոն Նահապետյան, բայց նույն Միացյալ Նահանգների այցի շրջանակում ՄԱԿ-ի բարձր ամբիոնից Նիկոլ Փաշինյանը եւս մեկ անգամ հիշեցրեց, որ 2018 թվականին տեղի ունեցածը որևէ օտար հովանավորչության հետևանք չէ։ Սա արդարացում է, թե իրականում այդպես էր։ Ես բազմիցս հնարավորություն ունեցել եմ տարբեր ստուդիաներում, տարբեր քննարկումների ժամանակ ասել, որ Հայաստանում ինչ տեղի ունեցավ 18 թվականի ապրիլ-մայիս ամսին, դա նախ պատրաստել էր տարիների ընթացքում, իսկ այդ ժամանակ ջինշապի 198 մեթոդի կիրառումից 113 մեթոդ Հայաստանում կիրառվել է։ Գունավոր հեղափոխություններ դասական իմաստով
Ուղղակի գունավոր հեղափոխություններ, երբ որ իշխանության պետական հեղաշրջումը տեղի ունենում, կամ արյունով են գալիս, կամ առանց արյուն, կախված նրանից, թե սցենարիստները ապագա բերվող իշխանության վրա ինչ խնդիր են դրում։ Օրինակ Ուկրաինայում Մայդանը պիտի արյունով գար, որովհետև Ուկրաինայի այդ ժամանակվա իշխանություն բերված անձինք Ռուսաստան դեմ պիտի պատերազմ էին։ Իրենց հետդարձի ճանապարհները, կամուրջները բոլորը պիտի այրվեին։ Այսինքն իրենք Ռուսաստանի հետ գնային ամենակոշտ հակամարտության։ Դե համար իրենք արյունով բերվեցին, եթե հիշում եք այդ 100 սրբազան զոհերը, որ իրենք էլ սպանել էին, չէ՞, իրենց կողմից վարձկանները, դիպուկարները, որոնք եկան իշխանության Մայդանի։ Մեզ մոտ, ասենք, խաղաղ ճանապարհով, Վրաստանում եղել է, որ Սաակաշվիլին բերվեց եւս խաղաղ ճանապարհով։ Ասեմ ձեզ, որ ՄԱԿ-ի ամբիոնից իր այդ անընդհատ շփորարել է հեղափոխություն, դա ենթագիտակցություն ինքը հստակ որ ոչ մի հեղափոխություն չի եղել, ուղղակի իրեն տարիներ շարունակ 2 տասնամյակ պատրաստել են, ոչ միայն իրեն, այս պայն հարմար ինքն էր։ Եթե պետք լիներ, որ Հայաստանը արյան մեջ այդպես բախումներով, քաղաքացիական պատերազմով թաղվեր, կարծում եմ կային այլ տեխնացուներ, որոնց եւս պատրաստել են։ Իդեպ որոնցից մի խումբ նման փորձ արեց 16-ին հունիսին, երբ որ ՊՊՑ գունդը գրավեց։ Դա այդպես արյունով իշխանություն բերվող խումբներ, հա։ Հիմա որոշեցին, որ խաղաղ պիտի բերվի, բերեցին իրեն։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել ՄԱԿ-ի ամբիոնից, ուրեմն զեկույցը, որ ինքը տվեց որպես Հայաստանի ղեկավար պաշտոնատարանց, իրականում իմ գնահատականով այդ զեկույցը չի գրվել Հայաստանի Հանրապետություն եւ չի գրվել Հայաստանի պետական պաշտոնյաների կողմից։ Սովորաբար այդ կարգի զեկույցները, ասենք, եթե երկրի ղեկավարը ինքը ունակ է շեշտադրումները առնել, սովորաբար ինքը անում է, տալիս է ռեֆերենտը մշակում է, այսինքն ինքը զեկույցի կամ ելույթի տեսք է ստանում, որից հետո խորհրդականներ, հետո գնում արտգործնախարարություն, վերջին անգամ նորից ինքն է նայում, որտեղ մեծ հաշվով ինքը, հետո նոր թարգմանվում է։ Հիմա ես ընդհանրապես կարող եմ որոշ փաստեր բերել, որտեղ մեր հայերեն ոչ լեզվամտածողությունում, ոչ բառապաշարի մեջ նման արտահայտություն ընդհանրապես չկա։ Դա կարող եք ստուգել Google-ով, այդ բառակապակցությունը 2, փնտրել, երբ որ կբերի 0, չկա։ Ավելին ասեմ, այդ բառակապակցությունը հաճախ անգամ ռուսերենում չկա։ Իսկ երբ որ տալիս եք դրա անգլերեն թարգմանությունը, այս ինչ որ եղել է իր ելույթի տեքստում, դա 100,000-ավոր, միլիոնավոր օրինակներ է բերում, այսինքն դա Պարոն Նահապետյան, ակնարկում եք, որ ելույթը ուղղակի տրամադրվել է Նիկոլ Փաշինյանի Այո, ես չեմ ակնարկում, ես բաց ասում եմ եւ կարող եմ 4 բառակապակցություն բերել, որտեղ Նիկոլ Փաշինյանը լինելով լրագրող իր այսպես որակավորումը չեմ կարող ճիշտ չի տալ, բայց այնուամենայնիվ մարդ, որ անգամ ոչ լրագրող ձեռքի տակ նման արտահայտություն է անցնում, իր մոտ հարց առաջանում, որովհետեւ այդ բառակապակցությունը ոչ միայն գրավոր խոսքում, խոսակցականում չկա։ Հետաբար, եթե դու անհասկանալի բան ես հանդիպում, քեզ մոտ հարց է չի առաջանում, սա ինչ է նշանակում։ Առավելս, որ դա զեկույց է, այնել Հայաստանի, այնել պաշտոնական, այնել ՄԱԿ-ի ամբիոնից, չէ՞, ամենաբարձր կառույցն է ժողովուրդների համակեցության ապահովման կառույց։ Հիմա ես արագ թվարկեմ եւ դուք ինքներդ եւս կհամոզվեք, որ բացառվում էր, որ նախ հայերեն գրվել, հետո թարգմանվել, իրականում անգլերեն է գրվել եւ ընդ որում ամերիկյան անգլերենում, որտեվ մյուս անգլերենում եւս մի բառակապակցություն կա, որը որ ընդհանրապես չի օգտագործվում։ Ասեմ ձեզ օրինակ, առաջին Ռուսաստանը մեր հիմնական ռազմավարական գործընկերն ու դաշնակիցն է։ Հիմա Վրաստանը եւ Իրանը մեր ռազմավարական հարևաններ են։ Ռազմավարական հարևան ընդհանրապես ոչ հայերեն, ոչ ռուսերեն, քաղաքագիտական առումով չի օգտագործում։ Ասենք ռուսերենում ստրատեգիական սասի չի օգտագործում։ Պարտներ օգտագործում է, ասենք ռազմավարական գործընկեր, ռազմավարական դաշնակից օգտագործում են, որտեղ արդեն ընկալելի է։ Ռազմավարական հարևան չի օգտագործում։ Դե ասում ամերիկյան անգլերենով ռազմավարական հարևանները իրենք իրար կողք բնակվող հարևաններ են, որոնք որոշակի ընդհանրություններ ունեն։ Դրանց են սովորաբար էլի, այսպես ասեմ, ռազմավարական եւ ոչ քաղաքագիտության մեջ։ Հաջորդը ռազմավարական օրակարգ։ Ռազմավարական օրակարգ հայերեն չի օգտագործում։ Ռուսերենում, եթե դա թարգմանում, կոչվում է ստրատեգիական повестка дня, ինքը օրվա повестка, հա, օրվա օրակարգով է։ Եվ անգլերենում, ասենք, եթե Google-ով փնտրեք 409,000 անգամ անգլերեն թարգմանությամբ, որը որ իր ելույթ տեքստում կա 409,000 անգամ։ Այսինքն դա տիպիկ անգլերենով եւ անգլիական լեզվամտածողության կամ, հա, դրված է։ Հաջորդը
տարածաշրջանի աշխարհաքաղաքական միջավայր։ Մենք չենք ասում նման բառ։ Որևիցե ձևով փորձի Google-ում տալ այդ 3 բառը միասին, ինքը զրո է բերում։ Չկա մեր խոսակցականում չկա։ Էլ չեմ ասում մի բառակապակցություն, որ անգամ հայերեն չի, այսպես արդյունավետ բազմակողմանիություն։ Ինչ ասել է արդյունավետ բազմակողմանիություն։ Փոխայինը անգլերենում, ասենք մի քանի 100,000 անգամ դրա անգլերեն թարգմանությունը օգտագործվում է։ Այս 4 բառակապակցությունը ինքնին լավագույն ապացույցն է, որ այս տեքստը նախ գրվել է անգլերենով, ոչ հայերենով, որը անտրամաբանական է, որտեղ դա պետք է գրվի հայերեն, տարբեր օղակներով անցնի, հետո նոր թարգմանվի, չէ՞։ Ուրեմն գրվել է անգլերենով։ Ավելին ասեմ, գրվելով անգլերենով հայերենը երբ որ թարգմանել է, որ թարգմանել անգամ չեն էլ փորձել նայել իսկապես այն որ գրված է այս բառակապակցությունները հայերեն լեզվամտածողության մեջ կա թե չկա, այսինքն մարդը օրինակ Նիկոլ Փաշինյան որ հարցնեք ինչ բան է ռազմավարական օրակարգ փորձելու է ինչպես միշտ կրուտի տանել այսպես կամ ռազմավարական հարևան իր պանյատկեքով փորձում է ինչ-որ բաներ էլ հորինել ըստ քաղաքագիտական տերմիններ չկա նման ձևակերպ որտեղ ռազմավարական դաշնակից հստակ կա չէ Եվ այլն, ասածը սա է, որ այս փաստաթուղթը ես չեմ էլ բացառում, որ այնտեղ գնացել է, ուղղակի դրել են սեղան, ասել են կարդա։ Ինչն է դրա մեջ վտանգը։ Հիմա տարբեր ամբիոններից, օրինակ Եվրամիությունը, որտեղ Մինսկի խումբը Արցախի հարցի հետ կապված կա համանախագահող երկրներ, անվտանգության Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպությունն է զբաղվում այդ հարցերով, ասենք օրերից մի օր ինչ-որ մի ամբիոնում մի հատ էլի այդպես մի զեկույց կդնեն սեղանին, ասեն կարդա տղա։ Նայել որպես Հայաստանի պաշտոնական տեսակետ կարող է կարդալ։ Պարոն Նահապետյան, այդ մտքերից մեկն էր նաև, որ Արցախյան հիմնախնդիրը պետք է լուծվի Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի ժողովուրդների ընդունելի տարբերակով։ Դա որ տարբերակն է, սա ինչ բանաձև է ձեր գնահատմամբ։ Հիմա Ադրբեջանի ժողովրդի կամ արտահայտումը իր երկրի նախագահի միջոցով է։ Այդ երկրի նախագահը ասում է, որ Երևանը Ադրբեջանի մասը, Սևանը Ադրբեջանի մասը, Սյունիքը, Զանգեզուրը ամբողջովին Ադրբեջանն։ Նրանք այլ բան չեն ասում։ Չեն ասում նրանք, որ այո, մենք պատրաստ ենք գալ ընդհանուր հայտարարի զիջելով այս բաները, որը կոնկրետ զիջելը իրենց երկրի մասին է խոսքը, հա։ Այսինքն հաջողանում ես դու երկրի նախագահին, թե մեջ այդ արտահայտության մեջ ինքը բավական վտանգավոր բան է, որովհետև նույն այդ ելույթի մեջ Արցախի հետ կապված ինքը շատ այլ ավելի ծանր վտանգավոր բան է ասում։ Նույն ինքը չէ, որ գրել տվել է։ Իսկ այն ով գրել տվել է, նրանք հրաշալի հասկանում են։ Ուրեմն ցեղասպանության ենթարկվելու վտանգ ունեցող այդ տարածքում ապրող հայությունը, որտեղ Ադրբեջանը խնդիր էր դրել սպանել կամ մի մասին փախստական դարձնել, այսինքն հայրենա զրկել, Վերվում է մարդու իրանքների դաշտ, օրինակ կարող եմ ասել, որ նույն Նիկոլ Փաշինյանի հրամցրած այդ տեքստը, որ ինքը անգլերենով, ոնց են ասում, չինական անգլերենով կարդում էին, ասենք օրինակ ինքը այսպեսի միտք է արտահայտում Ադրբեջանի կառավարությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ներկայացնում է որպես Հայաստանի Ադրբեջանի միջև տարածքային վեճ։ Մենք բնավ համաձայն չենք հակամարտության այսպիսի մեկնաբանության հետ, դա վեճ չէ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, այս վեճը տարածքային պահանջների մասին չէ, խոսքը մարդկանց մասին է, տղամարդկանց կանանց իրենց հայրենիքում ապրելու, նրանց իրավունքի մասին, այնպես ինչպես ապրել իրենց նախնի դարի ընթացքում։ Օրինակ ես հարցնում, եթե Ադրբեջանի ղեկավարությունը, եվրոպական կառույցները աշխարհի գերհզորները, եթե 100%-ով երաշխիքներ են տալիս Հայաստանին, որ հայերը կարող են այդ տարածքում ապրել։ Անվտանգ։ Նույն ինչ Նիկոլ Փաշինյանը կարող ասի, չէ՞։ Բայց Ադրբեջանի կազմում։ Հա, Ադրբեջան, այստեղ կազմի մասին չի ասում, չէ՞։ Նիկոլ Փաշինյանը ինչ որ այստեղ կարդում է, սա նաև իր մեջ ինչ վտանգ կա։ Այն վտանգը, որ հայերը կարող են Ադրբեջանի կազմում։ Օրինակ, բոլոր 3 նախագահները իրենց նախորդ, հա, նախորդ Հայաստանի, նրանք երբևիցե չեն արձանագրել մի իրողություն, որ Արցախ ազատագրված, որը այդ տարածքում ապրող հայերի պատմական հայրենիքն եւ բնօրանն է, երբևիցե չի լինի Ադրբեջանի կազմում։ Սա ֆիքսել են, չէ՞, 3 նախագահները։ Եվ հետեւաբար այն տարածքը, որի վրա այսօր հռչակված է Արցախի հանրապետությունը, նաեւ վարչատարածքային այն միավորները, որոնք որ ազատագրված տարածքներ են, մեր հայրենիքի մյուս մասը, ղեկավարությունը ասում է, որ մեր սահմանությամբ այս տարածքը երբեք Ադրբեջանի կազմում չի լինի։ Իսկ հիմա ինքը այդ
տարած կոչված, հայրենիք կոչված իրողությունից ինքը այս ամենը բերում է մարդու իրանքների դաշտ։ Իդեպ մինչև Միացյալ Նահանգներում այս իրեն հրամցված է զեկույցի ընթերցումը, իր կուսակից ընկերները այստեղ եւս ասում էին մարդու իրանքները։ Լենա Նազարյան կար ԱԺՊ խոսնակ, որ փայլում է իր մտքի բան այդպես մեծ ուրեմն փայլատակումներով հակառակ իմաստով էլ ասենք տխմարությունների շարք հետևից հետո նաև առաջնակա որ նա ասեց հետո նաև իր կուսակից ընկերները մեզ մոտ այդպես տարակուսանք առաջացավ, բայց բարձրաց դա հստակ մարտավարություն է, այսինքն Արցախի հարցը դա մարդու իրավունքների հարց է, այսինքն այն տղաները ովքեր զոհվել են, ովքեր հայրենիք են պաշտպանել, նրանք մարդու իրավունքների պաշտպաններ են, այնպես ինչպես օրինակ ասենք Արտուր Սաքունցը, Լևոն Բարսեղյանը, Այսա Խաչատրյանը, այդ հայտնի անձինք, հա, այսպես սորոսական լափատաշտից եւ իրենց ապրած կյանքով շատ հայտնի։ Մարդու իրավունքների տիրույթում են դիտում։ Այնինչ 89-90 թվականից մինչև 94 թվական Արցախում գնում էր ազգային ազատագրական պատերազմ։ Այսինքն մարդիկ նախ իրենց ֆիզիկական գոյությունն պահում, երկրորդ որպեսզի չհայրենազրկեն, այնպես ինչպես 100 տարի առաջ, 104 տարի առաջ մենք Արևմտյան Հայաստանում ոչ միայն ցեղասպանությունը դա միջոց էր։ Իրականում մեզ հայրենազրկեցին։ Այդ տարածքում այլևս հայ չի ապրում, հա։ Նույն տրամաբանությունը հիմա այստեղ է։ Այսինքն սա շատ ավելի վտանգավոր է, քան այն որ ինքը ասում է, որ Ադրբեջանի ժողովրդի եւս պետք է այդպես ընդունելի լինի։ Իրականում մեզ ամբողջ հակամարտությունը ինքը բերում է մարդու իրավունքների դաշտ, վաղ չեմ իսօրը ՄԱԿ-ը կամ եվրոպական շատ կառույցներ մարդու իրավունքների տիրույթից մի շարք բանաձևեր կարող են ընդունել, ասեն հայր ջան, գնացեք ադրբեջանցիների հետ, Ադրբեջանի տարածքում ապրեք մարդու իրավունքների խնդիրը, չես ապրում դա խնդիրը, ում ճամպրուկ է, կապի դուրս արի, փոխային ադրբեջանցի կգան այդ տարածքում կապրեն։ Պարոն Նահապետյան, իդեպ նույն զեկույցում անդրադարձ եղավ նաև Թուրքիային եւ Սիրիային, որի մասին գրեթե որևէ մեկնաբանություն, վերլուծություն չեղավ։ Սրանց հետ կապված ինչ կասեք։ Շատ վտանգավոր բան ասվեց այդ իր կարդացած զեկույցում, ես ուզում եմ բառացի կարդալ մեկ նախադասություն, որովհետեւ ընկալել լինի, թե վտանգը որտեղ է։ Մենք աշխատում ենք մեր բոլոր գործընկերների հետ, մեջբերում եմ անում, ինչպես միջազգային, այնպես էլ տարածաշրջանային մակարդակներում խթանել գլոբալ անվտանգությունը, միջազգային աբեկության դեմ պայքարը, միջուկային զենքի չտարածումը, միջուկային անվտանգությունը եւ խաղաղապահ գործողությունները։ Հայաստանը մասնակցում է Մալիում, Լիբանանում, Կոսովոյում եւ Աֆղանստանում գործող խաղաղապահ գործողություններին եւ կատարում է բուժօգնության եւ ականազերծման գործողություններ իրականացնող մարդասիրական առաքելություն։ Դուք ստեղ սիրակ արդացիք, լսեցիք։ Հիմա հարց Մենք ունենք, չէ՞, մեր զինված ուժերի ստորաբաժանումը Սիրիայում է։ Ռուսները հետ միասին, նրանց զինված ուժերի խաղաղապահ առաքելություն իրականացնող, որը հիմնականում բուժօգնություն ու ականազերծում է, կատարում են մարդասիրական հումանիտար ծառայություն, չէ՞։ Փաստորեն, այստեղ չի նշում, որ հայկական զինուժը Սիրիայում է։ Նման առաքելություն կատարում։ Թաքցնում ենք։ Հիմա իհարկե թաքցնել չի լինի, որովհետև այդ զինուժը ընդեղ է։ Հայտնի փաստ է։ Հայտնի փաստ է, չէ՞, բայց հիմա հարց, երբ որ ՄԱԿ-ի ամբիոնից դու նախ ասում ես, որ Սիրիայում մեր զինուժը չկա, դու փաստում ես երկրի ղեկավարն ես, չէ՞, որը իրականում կա, եթե ասենք ասեիր, որ թվարկեր Մալի, Լիբանան, Կոսովո, Աֆղանստան, այնպես ինչպես Սիրիա, հասկանանք, որ հումանիտար գործունեություն է իրականացնում, եթե թաքցնում ես, ուրեմն լինելով զինուժը այնտեղ, ուրեմն ինքը այլ գործունեություն է իրականացնում։ Այսինքն դուրս է գալիս, որ հայկական զինուժը այնտեղ կողմ է, հակամարտության կողմ է։ Որտեղ դու չես ասում, որ այդ զինուժը հումանիտար է, գործունեություն ծավալում, ուրեմն ինչ է անում։ Ինչ որ այլ բան է անում, այդ ինչ որ այլ բանը, ասենք խաղաղապահ առաքելությունից զատ մարտական գործողությունների մասնակցություն անում եք ինձ հետ։ Այդպես է ստացվում, այսինքն դուրս է գալիս, որ Հայաստանի Հանրապետությունը Սիրիայում հակամարտող կողմը։ Չեք գտնում, որ շատ վտանգավոր բան է։ Կարող է ասի պատանան սպրտել է, էլի Սիրիա բառը այստեղ մոռացել են, բայց այդպես չի լինում։ Նորից եմ ասում, այս փաստաթուղթը իր սեղանին դրել են։ Նրանք ովքեր դրել են, վաղը չեմիսորը հիմք են ընդունելու այս փաստաթղթի մեջ ամրագրված շատ դրույթներ, ասեմ ձեզ։ Ասեն որ սա Հայաստանի ղեկավարի պաշտոնական կեցվածքն է։ Ներառյալ նաև Սիրիայի պարագայում։ Եթե վաղը Ադրբեջանը օրինակ ասի, որ հայկական կողմը Սիրիայում հակամարտող կողմ է, եւ Թուրքիան ճիշտ է անում, որ ենթադրենք հայկական բնակավայրերը այնտեղ որոշակի ռազմական ուժ է կիրառում, գիտենք որ Թուրքիայի զինուժը առանց Սիրիայի կառավարության հրավերով գտնում է Սիրիայում, ճիշտ է։ Այսինքն ագրեսիա է ենթարկել ինքնիշխան Սիրիայի տարածքի եւ զորք է մտցրել, չէ՞։
Հիմա բարձրացումը հայկական կողմն այնտեղ զորք ունի։ Եվ վաղ հարց են տալիս, ինչ անում այս հայկական կողմը, չէ՞ որ դու ելույթ ունենալուց չես ասել, որ հայկական կողմը Սիրիայում խաղաղ առաքելություն զինուժ ունի։ Պարոն Նահապետյան, ամփոփելով ՄԱԿ-ի ելույթը, ի վերջո որևէ դրական արձանագրում ունենք թե ոչ։ Ես կարծում եմ իր Միացյալ Նահանգներ, ոչ միայն ՄԱԿ-ի ելույթը, այնտեղ այդ ելույթի մեջ տասնյակներով հասնող սուտ կար, տասնյակներով, էլի, այդ սուտ ստի հետևից։ Ուրեմն ինքնիշխանության հետ կապված, երբ որ Հայաստան ամբողջովին Էսպայն արտաքին կառավարման ներքո է, ժողովրդավարության հետ կապված։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը նաև զեկույցում նշել էր, որ իրենք ստեղծում են ժողովրդավարական ինստիտուտներ, այսինքն նշանակում է, որ մինչև իրենց որևէ ժողովրդավարական ինստիտուտ չեն ունեցել, ինչի մասին միջազգային հանրությունը բազմիցս անդրադարձել է։ Բայց միջազգային հանրությունը համագործակցել է այդ ժողովրդավարական ինստիտուտների հետ։ Հիմա ասենք ինքը ասեց էլի։ Հիմա ասեց, հո դրա համար պատասխան չի տալու։ Հարյուրավոր նման բաներ ասել, որի համար պատասխան չի տվել։ Ասում է, մեր երկիրը այդպես ժողովրդավարացման լայն ճանապարհի մեջ է։ Ինչ, այդ ժողովրդավարություններ, դատաների շրջափակումը, ժողովրդավարություններ սահմանական դատանի որոշումը չկատարելը, դա է ժողովրդավարության։ Այստեղ այս ամեն ինչը պետք է այլ պրիզմայով նայել։ Չէ՞ որ այն ինչ որ շարքային քաղաքացին չլինելով իրավունքի մասնագետ ակնհայտ տեսնում ենք իրավունքի տեսանկյունից խախտումները եւ Փաշինյան Նիկոլի ստախոսությունը համատարած, հա, մեր մոտ շատ բնական նաեւ դժգոհություն ինչ որտեղ նաեւ ընդվզում է, հա, առաջանում։ Բարձ առաջանում այդ Հայաստանում բազում իրավապաշտպան կառույցներ կային, որոնք հիմնականում սնվում էին Սորոսի լապատաշտից, այդ ինչու՞ այն չեն հանում։ Լավ, իրենք չեն հանում, որտեղ հանձնարարական չեն ստացել, որտեղ իրենց փողը տալիս են, ասում են էս արա։ Բայց միջազգային կառույցները, եվրոպական կառույցները, հա, որից է երկրում ինչ որ մի անձի ենթադրենք իրավունքը ըստ իրենց խախտվում է, ապա համատարած այդ երկրի նկատմամբ պատժամիջոցներ, հայտարարություններ, կեցվածք եւ այլն եւ այլն։ Մեզ մոտ համատարած է այդ խախտումները, ինչու կեցված չեն դրսևորում։ Միացյալ Նահանգները։ Ինչու։ Որտեղ այս անձին Եվ սրա ամեն խախտում, ամեն օրենքի բռնաբարում սահմանադրությունն աղբանոց նետել նրանց համար միևնույն է, որովհետև Փաշինյան Նիկոլը պետք է կատարի այն, ինչի համար իրան բերել են։ Ասում են, որից է խնդիր չունես դու, խախտումներ կատարի, որքան ուզում ես, բայց մեր խնդիրը կատարի։ Իդեպ դրա տրամաբանության մեջ է մտնում նաև այս վերջերս երկու երիտասարդի ձերբակալությունը հանիրավը։ Դրան է ուզում անդրադառնալ, պարոն Նահապետյան, ի վերջո դուք էլ նաև հեղինակային հաղորդում ունեք։ Մենք կարող ենք ազատ հարցեր տալ, թե կարող է հարց տալու համար վաղը ասենք ձերբակալեն կամ եւ այլն։ Ըստ էության այդ երկու երիտասարդը ընդամենը դատավորին հարց էին տվել։ Ուրեմն այստեղ վտանգը որն է, հարց տալը սկզբից դատական ացիանին խոչընդոտել է։ Հիմա ավելի լուրջ հոդված է դրված, իդեպ ասեմ, արդարադատությանը խոչընդոտել։ Այո, հարց տալու համար դուք կարող եք հայտնվել ճաղերի հետևում։ Գիտեք սա ինչ է նշանակում, սա ուղղակի ցանկացած անդիմադիրի կամ անձի, ով իշխանությունների պաշտոնատար անձանց ապօրինությունների հրապարակավ բարձրաձայնում է եւ հարց է տալիս, այդ անձին կարող է հետապնդման ենթարկել։ Դա առաջին հերթին 4 իշխանության ներկայացուցիչներին է վերաբերում, որտեղ կարող է 4 իշխանության ներկայացուցիչը ենթադրենք հարց տա, պարոն Փաշինյան Նիկոլ, այս ՄԱԿ-ում ձեր ելույթը դուք երբ եք ծանոթացել օրինակ, եւ գիտեք արդյոք որ երկրի կողմից է գրված եւ ձեզ տրված, ասենք օրինակ այդ հարցի համար, որտեղ երկրի ղեկավարի անձն ու արժանապատվությունը վիրավորական կլինի, հա, այդպես կարող են ասենք դες պատասխանատվության ենթարկել։ Բայց այս դեպքում նույնիսկ դա չէր, հա, արված, այլ ընդամենը մեջբերել էին վարչապետի խոսքերից վնգստացող դատավորների մասին։ Այո, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ցանկացած դատավորի կողմից ուրեմն կայացրած ապօրինի որոշում քննարկման անգամ ենթակա չէ, անգամ իրեն հարց տալ չի կարելի։ Որովհետև եթե դու հարց ես տալիս, այդ նույն դատավորը հոգեբանորեն ինքը ընկճված է այն առումով, որ ինքը գիտի, որ ապօրինի բան արել, չէ։ Հարց տալը իրեն վատ վիճակի մեջ է դնում։ Այդ երիտասարդներին մեկուսացնելը եւ կալանավորելը, այդ քայլի իմաստը տոտալ վախի մթնոլորտ մտցնելն է, որ որևիցե մեկի մտքով չանցնի ապօրինություն կատարող անձին հարց տալ, իրենից սկսած։ Հակառակ դեպքում այդ հարցը կարժանանա հարց տվողի համար քրեական հետապնդման, կալանք, ինչու՞ չէ, վաղը դատավարությունով ասենք կարող է եւ նստեք։
Իսկ օրինակ ինչպես պիտի կողմնորոշվենք, որ դատավոր Ազարյանին կարելի է ճնշել, բայց Աննա Դանիբեկյանին ոչ, սովորական ակտիվիստը, հասարակության ներկայացուցիչը ինչպես պիտի կողմնորոշվի, որ դատավորին է կարելի հարց տալ, որին ոչ։ Սա ասենք այսպես, որից մեկն է դե հարց չտակ։ Ասեմ ձեզ 2015 թվականի սեպտեմբերի 17-ին Հայաստանի Հանրապետությունում որպես իրավական պետություն, որպես օրենքները պաշտպանող ինստիտուտների գործունեություն, այդ ինստիտուտների կողմից որոշումների կայացում եւ այլ կառույցների կողմից այդ որոշումների կատարում այլևս մեռավ 2015 թվականի սեպտեմբերի 17-ը դա այդ վերջին էջը փակվեց Հայաստանը այլևս որից է ձևով իրավական չէ կարող ասել որտեղ սահմանադրական դատարանի որոշումը տարբեր կառույցներ սկսեցին ուրեմն գնահատել, սկսեցին մեկնաբանել, հետո վերջում էլ այդ մեկնաբանության հիման վրա դատան որոշում կայացրեց, որ չի կատարելու։ Սահմանադրական դատանի որոշումները չեն քննարկվում, չեն մեկնաբանվում, կատարվում է։ Սա նշանակում է, որ 2015 թվականի սեպտեմբերի 17-ը այն սևեջն է, որտեղ այլևս Հայաստանը իդեմս Փաշինյան Նիկոլի փոքրիկ դիկտատորի մտավ մի իրողության մեջ, որտեղ գտնվում, ասենք, մեր հարևան Ադրբեջանը միգուցե նրանք ավելի լավ վիճակում են, ասենք, այդ փոքր սուլթանատը, Սաուդյան Արաբիան, որտեղ մահապատիժներ կան, եւ բոլոր այն երկրները, որտեղ անձի որոշումով է այդ երկիրը շարժվում, անձնավորոշում, ով է ճիշտ, ով է սխալ, ինքը եւ դատավորն է, եւ ինքը հաշտարարն է, եւ ինքը ուրեմն պատիժ իրականացնող մարմինն է այդպես։ Բայց այդ բոլորի վերջը վաղ-թե նույն Միացյալ Նահանգները իրենք ծնում են, իրենք էլ, այսպես ասենք, չեզոքացնելու են, պահը գալու է, իրենք էլ չեզոքացնելու են այդ կարգի անձանց պահը գա։ Ուղղակի այս անձը պետք է կատարեն ինչ-որ ինչի համար իրան բերել են։ Հայաստանում օրենք չի աշխատում։ Ես նորից եմ ասում, վաղ չեմիսորը, եթե օրինակ մտնեն ձեր ստուդիան, օրինակ ասեն, այս հաղորդման մեջ այսպիսի միտք ա եղել, որը պետական պաշտոնատար անձի նկատմամբ, ասենք, նման արտահայտություն է։ Իդեպ ասեմ, օրենքի մեջ փոփոխություններ են, չէ՞ ուզում մտցնել, որտեղ ուրեմն մարդկանց, այսպես ասենք, հանիրավի խոսք ասելու, կեցված դրսևորելու, կարծիք ասելու, ասենք, ձևակերպումը բռնության քարոզ։ Օրինակ, եթե մեկը դուք հարց եք տալիս, ասենք վարչապետին կամ մեկ այլ պաշտոնատար անձի, ասենք կարող ձևակերպել որպես բռնության քարոզ։ Բռնություն է քարոզում։ Բռնության քարոզ կճնշում չէ, երբ որ սահմանադրական դատարանի նախագահի սանիկներին ձերբակալում են, քրոջ հաղորդումը փակում են եւ այլն, եւ դրա մասին իրավապաշտպանները համենայն դեպս լռում են մեծամասամբ։ Փաշինյան Նիկոլի տերերը իրեն ասել են, ինչ կարելի է Զևսին, չի կարելի Եզին։ Ինքը այսօր Զևսի կարգավիճակով է։ Իրեն ասել են, ինչ ուզում ես արա։ Կարևորը այն խոստացած բաները, ինչի համար մենք քեզ բերել ենք, դա պետք է կատարես։ Հիմա կա դիմադրություն, այդ դիմադրության առաջին օղակը սահմանադրական դատարանն է։ Այո, սահմանադրական դատարանն է վճիռ կայացնում, որ Ռոբերտ Քոչյանի հետ կապված ապօրինի քայլեր արել, ճիշտ է։ Սահմանադրական դատարանն է վաղը չեմիսորը որոշում կայացնելու Ստամբուլյան կոնվենցիան աղբանոց նետելու, որտեղ հակասահմանադրական է, չէ՞։ Հետաբար այս սահմանադրական դատարանը պետք է գրավվի։ Անձիկ պետք է փոխվեն։ Չկասկածեք, որ վաղը Հրայր Թոմասյանը ձերբակալեն, ասեմ ձեզ։ Որ նշանակում է, որ սահմանադրական դատարանի մի քանի դատավորներ կարող ուղղակի հրաժարական տան եւ Արվամոլ Վահե Գրիգորյանը վերենգնի տեղ։ Համատարած ասում են, դու Արվամոլ ես, դու գեյ ես, այդ մարդը որից ձեւ չի արձագանքում։ Հայաստանի Հանրապետություն որից մեկին նման բան ասել, եթե ինքը այդպեսին չի, դա նվազագույնը դատական գործընթաց է։ Ասածս ինչ է, որ այո, հիմա իրենք գալիս են մի վիճակի, որտեղ իրենց թույլատրված ամեն ինչ։ Դա 90-ականների 92, 93, 94, 95 թվականներն են, ասեմ ձեզ, որտեղ իշխանությունների կողմից բանդաներ էին ստեղծվում։ Եթե հիշում եք, Արմեն Տեր-Սահակյանի բանդա կար, չէ՞, որտեղ քաղաքական սպանությունների պատվեր էին ստանում երկրի ղեկավարներից։ Սկզբունքորեն, եթե գեներալ գնդապետին, որը երկաթյա ջիղ կամք ունի եւ շատ դժվար է այդ մարդուն հունից հանել, համբերությունից հանել, ինքնասպանության է դիմում, խոսքս Հայկ Հարությունյանի մասին է։ Այսինքն շատերի վրա կարող են հոգեբանական այնպիսի ազդեցություն ուրեմն գործել, ասելով որ այս բանը պետք է անես։ Օրինակ երեխայի
գլխին ատրճանը կդնեն, դիմացը ծնողի, ասեն հիմա դու ես թուղթը ստորագի, նայել տեսնելով որ այլընտրանք չկա կամ խփելու են, ինքը ավելի լավ է ինքը իրան խփի, այդ խնդրեմը իր մահով ինքը փակում է։ Գալիս է այդպիսի ժամանակներ, ասեմ ձեզ։ Պարոն Նահապետյան, իդեպ ուժային երկու կառույցների ղեկավար, ոստիկանապետ եւ ԱԱԾ տնօրեն, այսօր ընդհանրեն ունենք ժամանակավոր պաշտոնակատարներ։ Չեք կարծում, որ սա մի փոքր ճոխություն է, հա, մեր երկրի համար այս երկու կարևոր կառույցների ղեկավարման գործընթացը թողնել սենց բարձի թողի վիճակում։ Ես ասել եմ, ասում եմ ու կկրկնեմ, այդ կառույցների ղեկավարները այդ կառույցները չեն ղեկավարում, կառույցները ղեկավարում են Հայաստանի Հանրապետություն, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի հանձնարարականում, ինչ հանձնարարական կա այդ կառույցները կատարել, ներառյալ առաջինը սկսած Նիկոլ Փաշինյանից, որտեղ Հայաստանում իշխանություն բերել են Նիկոլ Փաշինյանին եւ իր համախոհներին, այդ թիմին, ԱՄՆ, եւ այդ գունավոր հեղափոխությունը կոնկրետ իր արածն է։ Ես ուղղակի մեկ զուգահեռ, որ այս վերջին շրջանում աշխարհում տասնյակ գունավոր հեղափոխություններ եղել, որտեղ եւ կազմակերպիչը կառավարողը Միացյալ Նահանգներն է։ Երեք օրինակ Թայվանում ցույցեր էին։ Գունավոր հեղափոխության սցենարով տիպիկ գրված եւ այդտեղ առաջնորդին Միացյալ Նահանգների դրոշներ։ Մարդիկ ասում են Միացյալ Նահանգներ։ Ավելի անկեղծ էին։ Ավելի անկեղծ էին, այստեղ այսպես խորամանկ էր Փաշինյան Նիկոլայը, այդպես իրան խորհուրդ էին տվել, որ հանկարծ նախ հակառուսականության շեշտադրում չանի, ինչպես Ուկրաինայում, երկրորդ ինքը խոստացել էր, որ չի լինելու վհուկների ворց, իսկ քանի որ ինքը իրականացնում է գործողություն, որը մշակվել է մեթոդաբանությամբ Միացյալ Նահանգներում կամ անգլոսաքսերի կողմից, նրանք եթե ինչ-որ բան ասում են, ուրեմն վստահաբար իմացեք ճիշտ հակառակն են անելու, որ պայն որ ինքը ասեց վհուկների ворց չնու, ես ասեցի, որ Հայաստանի Հանրապետությունում իրեն իշխանություն բերուց հետո սկսելու է վհուկների ворց։ Օրինակ, այս պայն նաև գնում է սեփականության վերաբաշխում։ Ցանկացած նոր իշխանություն եկել է նախորդի ունեցվածքը փորձելու է իրենով անել։ Այ հիմա նաև գնում է այդ գործընթացը։ Այն որ միլիոններով տուգանքներ եւ այլն, բայց բյուջեն որից ձեւ չի մտնում, եւ հետո փոխանցվում է Տիկին Աննա Հակոբյանի հիմնադրամին։ Նա էլ ասում էր, պետությունից բյուջեից գողացածը ավելի լավ է իմ հիմնադրամին փոխանցվի, ինչ եղել որ։ Հետո մեկ էլ պարզի, որ այս տարի կամ մյուս տարի Նիկոլ Փաշինյանը, ասենք ԱՄՆ-ում կամ այլ տեղ շքեղ առանձնատուն է գնել, ինքն էլ հիվանդություն ունի կամ գեր ծառաբերված է, գեր հոգնած է եւ գնում է մի քանի ամսով կամ մի տարով բուժվելու, օրինակ եմ ասում։ Ու գնալու է։ Բայց դա իրեն ասել են, դու գնաս ըստիս այն ժամանակ, երբ որ խոստացածը անես։ Առայժմ ինքը իր խոստացածը չի կարողանում դրա համար ինքը դիմելու ամենաբիրտ մեթոդների, որևիցե բանի, որևիցե բարոյական չափանիշ պատնեշ չի լինելու։ Ինքը բոլորի վրայով անցնելու է, ես դες վստահեցնում եմ։ Դա ցույց տվեց սեպտեմբերի 17-ին Սահմանադրական դատանի որոշումը, երբ որ դատավոր Տիկին Աննան, թեև ասում են օրիորդ Աննա, նա այլևս ասաց, որ մենք այսպես ենք գնահատում, մենք մեկնաբանում ենք եւ գնահատում ենք։ Հետաբար Փաշինյան Նիկոլ ամեն ինչ անելու է, իմացեք։ Ցանկացածի դուրը, օրինակ, կարող է գիշերով սպեցնազը ԱԱՑ-ի ոստիկանության մտնի, ձեռքերը ոլորած տանի։ Փոխգնդապետին, որին մահվան հասցրեցին Վախի մարզպետը իր մի քանի տասնյակ ընկերներով, 3 բարձրաստիճան սպաներ էին ծեծել, մեկը վիճակը առայսը ծանր է։ Տեսեք, որ այդ մարզպետի օգնականին կամ այդ ծեծի մասնակիցներն ինչ ձևով տարան։ Մի քանի օր հետո սիրով հրավիրել էին։ Եվ ժամանակի, երբ որ Վահե Ավետյանին այստեղ դեպք եղավ, մահացավ, այդտեղ կոկորտները մինչև ականջները, բերանները բացած գոռում էին իր պաշտպանները եւ ոչ միայն։ Ուր են դրանք։ Հիմա այդ մարդը կոմայի մեջ է, ընդ որում ծեծին մասնակցել են մի քանի տասնյակ մարդ։ Այսինքն եւ երկակի ստանդարտներ եւ ուժային կառույցների առաջնորդին բանակի ներկայացուցիչների նկատմամբ բռնություններ, որ խելոք մնան, այսպես ասենք, իրենց համախոհները, կողմնակիցները ինչ ասեն, սուսուփուս ենթարկվեն, սա է այսօրվա Հայաստանը, նոր Հայաստանը սա է։ Նոր Հայաստանը գլորվում է 90-ականների Վանո Սիրադերյանի բանդիտիզմի, ինքը մի կողմից այսպես ասած հանցագործ աշխարհի վրա զսպաշապիկ հագցրեց, բայց մյուս կողմից այդ նույն հանցագործ աշխարհը ինքը դարձավ պետական մակարդակով։ Պարոն Նահապետյան, այն ինչ որ հիմա շատերն հասկանում են եւ իրենց մաշկի վրա են զգում, դեռևս 1 տարի առաջ, հա, առաջին հարվածը, այսպես ասած, հասցվեց ձեր նախաձեռնությանը, արգրավել էին ձեր ողջ տեխնիկան, համակարգիչները եւ այլն,
Եվ 1 տարի անց վերադարձնում են ասելով, որ ոչինչ չեն գտել։ Ըստ էության նրանք փնտրում էին գաղտնալսման սարքեր, թե տարբերակներ, չգիտեմ ինչպես դա։ Ֆայլեր, սարքեր։ Այո։ Ի վերջո ինչով ավարտվեց այս պատմությունը եւ ինչ կասեք 1 տարի անց այն ձեզ վերադարձնելու մասին։ Այդ գործը դեռևս փակված չի, անգամ դատալ նախաքննություն ա գնում։ Ես եւ այդ նույն նախաձեռնության համահիմնադրներից Հայկ Նահապետյանը այդ գործը որպես վկա ենք ասնում։ Եվ մենք ստորագրություն ենք տվել, եթե մեզանից ցուցմունք են վերցնում, ապա մենք դրա մասին իրանք չունենք, հա, խոսելու։ Կարող եմ ասել փաստը, այնիշ կարելի ասել։ Մեզ վերադարձվեց տեխնիկան։ Իրենց հետաքրքրող, ինչ որ հետաքրքրում էր տեխնիկան եւ տեխնիկայի մեջի պարունակությունը, որից է ձևով չկար։ Եվ իրենք ուղղակի եւ հեռախոսները եւ այդպես համակարգիչները եւ այլ սարքեր իրենք բոլորը վերադարձվեցին։ Փաստորեն զուտ 1 տարի խոչընդոտել էր ձեր գործունեությանը։ Ուղղակի ոչ թե խոչընդոտ, իրենք արեցին այնպես, որ մեր նախաձեռնությունը ուղղակիորեն աշխատանքները դադարեցրեց, որտեղ այդ տեխնիկական միջոցները արգրավեցին, մարդիկ կային, որոնք մեզ հետ պատրաստ էին առավել սերտ համագործակցության, իրենք որոշակի առումով խուսափեցին մեզ հետ շարունակել բնականաբար մտածելով, որ եթե մարդիկ այդ մակարդակի ինչ-որ գործ են անում, ինչ գործ ունենք իրանց հետ, հա։ Այո, իրենք հասան նվազագույնը իրենց ուզածին, այդ խոչընդոտելը մեզ համար բավական թանկ նստեց։ Չգիտեմ հետո ոնց կլինի, դե գործը թող մտնի դատարան, հետո կերևա, այլ այնուամենայնիվ մենք կեցված դրսևորելու ենք։ Այսինքն իրավական առումով մեր բողոքի ձայնը մենք բարձրացնելու ենք, որտեվ ցանկացածի մոտ կարող են մտնել, ցանկացած բանը տանել, հետո տարիներով պահել, հետո առանց ներողություն խնդրելու, ուղղակի տալ ասել դե հիմա գնացեք ոչ մի բան չեն գտել։ Չգիտեմ, նույնիսկ երկրներ կան, որ այսպես ասած, եթե մի քիչ խոսակցական բանով տերմինով բեսպրիձել այսօր մեզ մոտ հիմա դրա բաներն ա էլի սկսում, այդ երիտասարդները եւս լավագույն ցուցիչն են, որ իրենք բարձում է հարց տալու համար խոչընդոտել են արդարադատություն, երբ որ այդ կինը աշխատանքից դուրս փողոցում քայլելուց դատավորը ընդհանրապես իրեն բարբերաբար հարցրել են այդ հարցը։ Հիմա ասեմ ձեզ, իդեպ նման վտանգ սպառնում է նաև Նարեկ Մալյանին եւ իր ընկերներին, որոնք Սորոսի բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան գրասենյակի մոտ որոշակի ժամանակ մնում են եւ հարցեր են տալիս այդ գրասենյակից մտնող դուրս գալու աշխատողներին, ներառյալ նաև Տիկին Լարիսա Մինասյանը, որը ղեկավարն է, այո։ Հիմա ինքն էլ կարող է բողոքել, ասեմ ձեզ, որ հոգեբանական ճնշում է իր եւ աշխատողների վրա, եւ այլն, եւ այդ մարդկանց ժամանակավորապես մեկուսացնեն։ Իդեպ դրա նախադեպ էս երկու երիտասարդների ձերբակալությունը եղավ։ Կարծում եմ, որ Նարեկ Մալյանը բավական ուշադիր կլինի այդ առումով, որից է կոնֆլիկտ, իսկ իրենք պատրաստ են կոնֆլիկտի։ Իսկ գուցե նաև մեկուսացնում են այս մարդկանց, որպեսզի ԵԱՏՄ գագաթնաժողովը հանգիստ անցնի, հա, այսպես ասած, որևէ հանրահավաքներ, ցույցեր չլինեն, նման վախեր հնարավոր է, որ ունի իշխանությունը։ Սկզբունքորեն այո։ Ես չեմ բացառում, բայց այնուամենայնիվ ԵԱՏՄ գագաթնաժողովը դա շատ կարճ ժամանակում միջոցառում է, որը արվելու է, գնալու է, դա առանձնապես ինչ որ էական բաներ չի լինելու։ Սպասումներ որևէ չունեք այս գագաթնաժողովից։ Ես կարծում եմ, որ տնտեսական առումով մեր ռազմավարական դաշնակիցների կողմից համապատասխան ձևով է գնահատվում Հայաստանի Հանրապետության նորանշանակ ամեն կողմից նորանշանակ ուրեմն կառավարության եւ իշխանությունների վարվող քաղաքականություն նաեւ իրենց հանդեպ եւ այդ կեցվածքը նաեւ դրսևորում է նրանում, որ Հայաստանի Հանրապետություն օրինակ ներդրումներ չկան, որտեղ մեր ներդրողների մեծ մասը հիմնականում Ռուսաստանում բնակվող մեր հայրենակիցներ են կամ ազգությամբ հայերը, որոնք բավականին մեծ հարուստ են Ռուսաստանում, բավականին կշիռ ունեին եւ իշխանություններն էլ էին իրենց միջոցով նաեւ փորձում որոշակի տնտեսական ճիշտ հարաբերություններ ստեղծել Հայաստանի հետ։ Հիմա չկա զրո ներդրում, սա ինչ է նշանակում, սա եւս կեցված կա։ Վստահաբար, եթե մի միլիարդատեր կամ մեծահարուստ հայ փորձի ներդրում անել, կարծում եմ, եթե Ռուսաստանի կամ որևէ այլ երկրի քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ պետք անել դրական չի, ապա այդ երկրի իշխանությունները կգտնեն ձևեր այդ անձին հասկացնելու, որ պետք չի Հայաստանում ներդրումներ անել։ Իդեպ նույնն է նաև Միացյալ Նահանգներում, ուղղակի Միացյալ Նահանգներից, որ ներդրումներ չեն արվում, դրա պատճառը այլ է,
Պատճառն է, որ այս մարդը չի կարողանում կատարել, ինչի համար իրեն բերել են։ Եվրոպայից չի արվում ներդրումներ, պատճառը այլ է, որովհետև սա խոստացել է, որ այդ այլասերումների հետ կապված օրենքները միջազգային կոնվենցիաների փաստաթղթեր դիվ ավերացվի։ Սա եւս չի կարող, դա ման ներդրում չի գալիս։ Ռուսաստանն էլ կոնկրետ չի անում, որովհետև այն ինչ որ այսօր իրականացնում է վաղ թե ուշ բացասական իմաստով տալու է իր հետևանքները Ռուսաստանի ու մեր ռազմավարական դաշնակիցների հետ հարաբերությունները։ Ճիշտ է, պայմանագրեր չեն փոխվել, իրական չափորոշիչ չգնահատման հարաբերությունների պայմանագրերն են, բայց հիմա ստեղծվում է նախապայմաններ, որտեղ այդ երկրները վաղ թե ուշ, ասենք, կարող է քո այդ հարաբերությունները ուղղակի սառեցնելու, մասնավորապես երկաթուղու հետ կապված ռուսական երկաթուղին, ասենք, կարող ատոմականի վառելքի հումքը, որը որ տալիս են մեզ անճար, մեր ուրեմն զինված ուժերի սպայական կազմը, որը որ գնում է Ռուսաստան մանվճար, արդեն 93-94 թվականի սովորում անվճար, իսկ դա հսկական գումարներ է։ Զենք ինքնարժեքով տալը, զենքը այնպես զինամթերքը տալը եւ այլն որպես ռազմավարական դաշնակից, դրան գումարես նաեւ գազի գինը։ Այսինքն Ռուսաստան, այլ չեմ ասում, որ մեր բյուջեի բավականին կշիռ կազմող մասը լրացվում է Ռուսաստանում ապրող մեր հայրենակիցների կողմից ուղարկված գումարներով, տրանսֆերներով։ Եվ այստեղ այս խելոքները ուզում են այդ գումարի վրա հարկ դնել։ Իսկ եթե հարկը ասենք Ռուսաստանի երկրի ղեկավարությունը որոշեց դնել, ինքը հարկի։ Ասենք ասեց իմ երկրից հարստություն է հանվում, դուրս է չէ բերվում։ Ես հարկում եմ 20%։ Օրինակ, կամ այնտեղ մի քանի միլիոն հայ ապրում, որոնց մի մասը միգուցե այդպես որոշակի իր կեցության, բնակվելու քաղաքացիության իրավունքները, ասենք, ոչ ամբողջովին օրենքի դաշտում։ Եթե այնտեղ փորձեցին առավել օրենքի տարին համապատասխան այդ անձանց հետ հարաբերվել իրավապահ համակարգը։ Այսինքն կարծում եմ բավականին ծանր օրեր է մեզ սպասում, հերթական ստերը, հերթական մանիպուլյացիան, բայց խնդիրը այն է, որ մեր ժողովրդի բավականին ծանրակշիռ այլևս զանգված, կարելի է այսպես ասել, հասկանում է, որ ինքը հայտնվել է մի վիճակում, որտեղ կերակրվում է ստերով, որտեղ այն թվերը, որ նկարում են անընդհատ, իշխանությունները նվաճումներ, տնտեսության զարգացում եւ այլն, իրականությանը չի համապատասխանում մի պարզ պատճառով, չկա ներդրում։ Եթե չկա ներդրում, տնտեսություն չի կարող զարգանալ, որովհետև ներդրումն է ապահովում քո փոքր բիզնեսը միջին դառնալու, միջինը մեծ։ Չկա ներդրում, այդ մեծացումը չի կարող լինել, հա։ Բայց եթե չի կարող ներդրում, կարա տնտեսությունը զարգանա թվերով։ Հրանտ Բագրատյանը որպես պրոֆեսիոնալ բարձրակարգ իր գործի, պարբերաբար այդ թվերը, որ օդի մեջից ուրեմն օդում կրակում է Փաշինյան Նիկոլը եւ իր այսպես ասած կառավարության անդամները, ուղղակի մի կես ժամ, մի ժամ տևողությամբ հարցազրույցում ուղղակի քարե-քարին չի թողում։ Ասում եմ, որ փուչիկա, օթա եւ սուտ ու կեղծիկա, մարդիկ իրենց սառնաները բացեն, թոշակները ոնց են ավելացրել, աշխատատեղերը 20000 աշխատատեղ են կրճատում, հիմա համատարած կրճատումներ է։ Ինչը որտեղ գումարների մի մասը տեղերը կրճատելով տալու են մյուս մասին, որոնց որ պահելու են, որպես իրենց հավատարիմ, բայց այն մյուս մասը եւ իրենց ընտանիքի անդամները մեծ հաշվով եւս աղքատության շեմը ուրեմն կտրած մարդկանց շարքեն են համալրելու։ Վիճակը գնալու օր-օրի վատանալու է։ Իսկ պիկը կարծում եմ լինելու է գարնանը, ինչու՞։ Որտեղ գարնանը մարդիկ այն ինչ որ հավաքել են, ասենք ձմռանը, գոյատևը եւ այլն, գարնանը վերջանում է, էլի, այսպես ասենք։ Եթե անգամ այս տարվա աշնանը ինչ որ բաներ չլինի, իսկ Նիկոլ Փաշինյանի տերերը իրեն ասել են, որ դու կանխարգելիչ քայլեր արա, այս ձերբակալությունները վախի մթնոլորտ բոլոր կանխարգելիչ է։ Դա որ գարնանը կարծում եմ շատ ծանր օրեր են ապրել։ Եվ պարոն Նահապետյան, այս ողջ իրադարձությունների ֆոնին լուսանցքում մնացին զորավարժությունները մասշտաբային անցկացվող։ Ի վերջո, որտեղ է այն արդարությունը, որ զորավարժություններին պետք է մասնակցեն արդեն զինվորական ծառայություն անցածները, իսկ բանակից խուսափածները եւ այլն այդ զորավարժություններին որևէ մասնակցություն չունենան, հա, այդ թվում նաեւ կառավարության մեջ տեղ գտած այն մարդիկ, ովքեր բանակում չեն ծառայել։ Անբարոյականությունը սահման չունի, չի ճանաչում։ Պարբերաբար տասնյակ կայքերով ասվել էր փոխվարչապետ Տիգրան Ավինյանի մասին, որ փողով ազատվել, նաև Ռուստամ Բադասյանի, անգամ գումարն էին։ Այդ մարդկանցից որից մեկը զրպարտության անձի պատիվն ու արժանապատվությունը ոտնալու համար իրավապահ համակարգի կողմից չեն հրավիրվել, որովհետև իրենց նկատմամբ ում մասին որ իրենք ասել են, բողոք չի եղել։
Տիգրան Ավինյան, Ռուստամ Բադասյան։ Եվ Տիգրան Ավինյանը օրինակ կարող է գնա գեներալների մարտական ճանապարհ անցած մարդկանց մոտ ռազմական գործից ինչ-որ բաներ կարդա, այդպես բան սովորացնել էլի։ Ասում հասկանում եք մենք որտեղ ենք հասել։ Այդ абսուրդի թատրոնի մեջ անգամ абսուրդները այդքան շատ չեն, որքան հիմա։ Եթե մենք ուշադիր նայենք, Փաշինյան Նիկոլի ամբողջ շրջապատի հիմնականում բանակում չի ծառայել։ Այս կամ հիմա թե օրենքով են ազատվել այդ օրենքի սոանսները օգտագործելով, որ գիտության ծարավ մարդիկ են, որոնք գնային դրսում սովորեին, գային մեծ գիտնական լինեին, հիմա եկել են ոչ միայն գիտնական չեն, այլև իրենց մասնագիտությամբ չեն էլ աշխատում։ Ընդհանրապես նախկին իշխանությունների ժամանակ այդ սոանսները կային, իրենք կարողացել են օգտագործել կամ գումարով կամ ծանոթով, չգիտեմ, տարբեր օրենքը խախտելու այնուամենայնիվ գնացել են, սովորել են, այնպես 5 տարի այնտեղ ֆրֆրացել են, եկել են հիմա պաշտոններ են զբաղեցնում, ինչ-ինչ չափորոշիչներ բաղարար, միգուցե այնտեղ որտեղ գնացել են սովորել են այդ երկրներում համապատասխան մեր տարածաշրջանը մեր երկրում շահ ունեցող երկրների հատուկ ծառայություններ միգուցե քրտնաջան աշխատանք են տալ այդ ուսանողների հետ այն ժամանակվա եւ նրանք միգուցե մի մասը եւ հավաքագրվել են կամ դարձել են ազդեցության գործակալ դրա համար հիմա չունենալ որից է փորձառություն, որից է կրթություն նշանակում է պաշտոններ, որ գաղափար անգամ չունեն։ Այդ կառավարության անդամները, փոխվարչապետները, հրապարակավ կառավարման ոլորտից մի քանի հաստատ ճակա տալու։ Բերաները ջուր են առնելու նստեն։ Ինչ որ փորձելու են Նիկոլ այդ առումով կրուտիտի լավ մասնագետ է։ Ինքը քանի որ իր հայերեն բառամթերքը շատ է, ինքը կարողանում է եւ ուղղը շատ արագ է աշխատում։ Նրանց մոտ արգելակում է լինելու։ Բերաները փակել են, ոչ մի չեն կարողանալ ասել։ Դա համար պատահական չի որ Փաշինյան Նիկոլը իր այդ տեղականների մյուսներին ասել որ ելույթներ մի ունեցեք, հարցազրույցներ մի տեղ որտեղ հիմարություններ եք դուրս տալիս, առանց որ ոչ մի չեք հասկանում։ Ինքը չի հասկանում, բայց ինքը կարողանում է այդ սովորական զանգվածի համար այսպես մանիպուլյատիվ պատասխաններ տալ, թեև երբ որ երկրորդ հարցը տաս, իր մոտ էլ է լրվելու աշյան լրություն լինելու, ինքը չի կարողանալ պատասխանել։ Սա է իրականությունը եւ նրանք ովքեր չեն ծառայել, այսօր պատերազմող երկրում ոլորտների ղեկավարներ են։ Նույն ասենք տարածքային կառավարման նախարարը, որը պատերազմի ժամանակ ամենակարևոր նախարարություններից մեկն է, մարզպետները ասեմ ձեզ, սահմանային գոտիների մարզպետները, սահմանային, որոնք որ պատերազմի ժամանակ իրենց գործունեությունը ամենաէականն է դառնալու, որտեղ պատերազմը իրականում խրամատում կանգնած զինվորների քանակը չի։ Դա թիկունքի ռեսուրսն է, որքանով արդյունավետ կարող է թիկունք ապահովել առաջինգից զինվորով, սնունդով, բուժօգնությամբ եւ այլն։ Հիմա այդ մարզպետներին նայեք, ինչ փորձառություն ունեն։ Մեկը կոկորտիլոսի մասն էր խոսում, այդպես բարեկամներին աչուծախ պաշտոնների էր նշանակում։ Այսինքն վաղը որ կրակոցն ես համոզված եմ առաջինը տակները այդպես թրջած ու կեղտոտած այդ տարածքից իրանք են փախնելու։ Բանակում չծառայած վախկոտ եւ այդպես բախտի բերման թե պատամամբ այդ պաշտոններին հայտնված մարդիկ։ Արդյոք սա թույլատրել է պատերազմող երկրում։ Կարծում սա պատերազմող երկրի համար պարտության ստորագրման նախապայման է, որտեղ երբ որ պատերազմական կամ ռազմական լայնածավալ գործողություններ լինեն, ներառյալ նաև Հայաստանի Հանրապետության ուղղությամբ, կարծում եմ խուճապը այնքան արագ է լինելու, որ մարդիկ էլ չեն հասցնում ինչա կատարում։ Այս զորավարժությունը գոնե հիմա ինչ որ կատարվում է, կարծում եմ բուն նպատակը քաղաքացիական կառույցների ներգրավելն է զինված ուժերի տարբեր ստորաբաժանումների հետ համադրելու աշխատանքները, ասենք մարդկային ռեսուրսը արագ հավաքելու, տրանսպորտը հավաքելու, անպատասխան ենթակառույցները առավել արդյունավետ եւ ֆորս մաժորային վիճակում ճիշտ ձևով աշխատելու համար։ Այս զորավարժությունը հիմնականում սրան է ուղղված, էլի, որովհետեւ այն որ զորքի մարտունակությունը զորավարժաններում ստուգում են, դա շատ լավ է։ Բայց նորից եմ ասում, պատերազմի ժամանակ առաջին հերթին այդ մարդկային ռեսուրսը պետք է ներգրավի հա պատերազմի գործողություններից մարդկային ռեսուրսի ներգրավման պարբերավոր դիլնեն զորավարժություններ։ Ամեն մեկը իմանա օրինակ իր տեղը։ Օրինակ ես ձեզ կօգտամ այս զորավարժություններից հետո մի քանի այսպես կոկորտիլոսի մասնագետ բաներ ունենք, մարզպետներ ունենք, օրինակ կարող եք ընթացքի այդպես ընթացիկ հարցեր տալ, եթե ռազմական գործողություններ լինի, իրancs կամ իրancs տեղականների գործառույթներ իրականացան, թեպետ տեղակ են, թե տեղակ չեն։ Եվ դուք կիմանաք ինչ վիճակում է կոնկրետ սահմանի մոտ կանգնած մարզպետը, մարզպետանի աշխատողի ուրեմն պատասխանատվությունը անհրաժեշտ պահին իր գործունեությունը որպես այլևս պատասխանատու անձ ռազմական գործողությունների ժամանակ իրականացնելու։
Հուսանք, որ երկրի իրավիճակը չի հասնի նրան, որ մնանք կոկորտիլոսի մասնագետ մարզպետների հույսին, հա։ Հույսը վերջինն է մահանում, ինչպես ասում են, բայց այնուամենայնիվ մեր սխալների համար որպես գնահատման չափորոշիչ հակառակորդի անոցումն է հանդես գալիս, այսինքն հակառակորդը երբեք չի ներում քո բաց թողումը, քո սխալը, քո վախկոտությունը, քո թերացումը, ինքը ուղղակի մտնում է ոչնչացնում եւ առաջ է գնում։ Գոնե մենք 100 տարի առաջ, 104 տարի առաջ տեսանք, որ անպատրաստ ժողովուրդ ենք եւ զոհասեղանին դրվեցինք։ Հիմա բանակ ունենք, այդ բանակը վարկաբեկվում է, փորձ արում վարկաբեկել սպային, գեներալին, զինվորին, հայրենասիրությունը որպես ատավիզմ է դիտվում եւ այլն։ Սա երկրի պետական հաստատությունների ժողովրդին մեծ հաշվով բերում են պարտության։ Վտանգը սա է, ինչի մասին որ մենք բարձրացնում ենք, ապաշնոր, այդ մեղմ եմ ասում, ապաշնոր կառավարումը, այո, բերում է մեր երկրի պարտության։ Հուսանք, որ լավ լինի, բայց այդ լավ լինելը ցանկությամբ չի լինում։ Կարծում եմ, որ նրանք ովքեր որ հասկանում են այս ամենը, գոնե առավել ջանք պիտի գործադրեն այս իրավիճակը որակապես շտկելու համար։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։